Сани, но ты мне даешь муниципалитеты, кюр Гореловка. Гореловка, базмас кюре. Гюру мапу мен хаэр, врачинер и врушнер. А сазгэр дюраканчур и нэн цэткнэн тогэр, гюри и вширджаны мушакуйти мэч. Гореловка, Шерджане Амена Колхертайн, Гюгерец Мекне. Хатканушака на Гюху Мапрох, Азгутьян Прус, Панакишней Тогац Мушакутайн Хетка, Воропахпанведле Минче Ворос. Гореловка и Мушакутайн Котогнерец Мекне, Шерджану Мапрох, Духаборнери Агатавайра. Духаборнеры 1841 թվականին Ռուսաստանից և Ուկրաինայից արտաքսված աղանդավորականներն են. 23-րդ դարի 1980-ական թվականներին նկատվել է ռուս բնակչության արտահոսք, իսկ նրանց կողմից լքված տներում բնակություն են հաստատել Աջարիայից և Սվանատիայից եկած վերաբնիկները, ինչպես նաև շրջակա գյուղերից եկած հայերը, Գորելով կանհամարվում է Դուխաբորների հոգևոր կենտրոնը. 1847 թվականին կառուցված Դուխաբորների հոգևոր կենտրոններից մեկը Մանկատունն է։ Դուխաբորների հոգևոր կենտրոնը Սամսխի Ջավախեթի այցելող զբոսաշրջիկների համար այսօր արդեն բավականին հայտնի ուղղություն է դարձել։ Զբոսաշրջիկների համար գրավիչ է գյուղի յուրահատուկ մշակույթը և ճարտարապետությունը։ Գյուղի ճարտարապետության մեջ կարելի է նկատել ռուսական մոտիվներով նկարված ազգային զարդանախշեր, որոնք յուրահատուկ տեսք են հաղորդում գյուղին։ Գյուղում գործում է 3 դպրոց՝ հայկական, վրացական և ռուսական։ Գյուղի կենտրոնում կա խաղադաշտ, որտեղ իրենց ժամանցն են անցկացնում գյուղի երեխաները և երիտասարդները։ Գյուղում գործում է նաև մսկիթ, որը կառուցվել է գյուղում վերջերս բնակություն հաստատած ազգությամբ վրացի մուսուլմանների կողմից։ Այստեղ ապրող, բայց տարբեր ազգություն և կրոնական պատկանելիություն ունեցող մարդիկ կողք-կողքի ապրում են համերաշխության մեջ։ Երեկոյան ժամերին, երբ արևը մայր է մտնում, անասունները արոտավայրերից գյուղ են վերադառնում։ Տարածաշրջանում մարդկանց հիմնական զբաղմունքն է անասնապահությունը։ Անասնապահության զարգացմանը նպաստում են բնակլիմայական պայմանները։ Այստեղ զբաղվում են ոչխարաբուծությամբ, թռչնաբուծությամբ և մեղվաբուծությամբ։ Վրաստանի տարբեր տարածաշրջաններից ամառային ամիսներին Սամսխի Ջավախեթի են գալիս մեղվաբուծությամբ և ոչխարաբուծությամբ զբաղվող մարդիկ, որովհետև Սամսխի Ջավախեթի ֆլորան և ֆաունան բարենպաստ են ամառային ամիսներին գյուղատնտեսությամբ զբաղվելու համար։ Քանի որ տարածաշրջանում ցարքացած է անասնապահությունը, գյուղում գործում են նաև բազմաթիվ ֆանրի գործարաններ, որոնք աշխատանքով են ապահովում գյուղի բնակիչներին։ Տեղական արտադրության կատնամթերքները մեծ պահանջարկ ունեն երկրի ներսում։ Այժմ գյուղի ֆանրի գործարաններից մեկում մենք հետևում ենք ֆանրի պատրաստման գործընթացին։ Տեղական կաթից ստանում ենք ատնամթերքի լայն տեսականի։ Դրանք են պանրի տարբեր տեսակներ՝ կարակ, յուղ, թթվասեր, կաթնաշոր և այլն։ Սամսխի Ջավախեթի բարձրավանդակի տարածքը կազմում է մոտ 4500 կիլոմետր քառակուսի, միջին բարձրությունը 1800 մետր է, առավելագույնը 3301 մետր, մեծ աբուլ լեռ։
Самсхе Джавахетин харусте нахалернайн ховитнеров ев таштавайреров. Асте хандипуман наев эндемик бусери заназан тесакнер. Будашем лиджи готновуме Самсхе Джавахети параван геди авазану. Зови магардагиц 2040 метр барцутян вра. Макереси зеранбог 39 километр каракуси. Авазани макереса 69 амбог 3 километр каракуси. Лиджи цайрастечан цехоте. Мичин хоруцину зеранбог 42 метр. Аравелагуин хоруцуна зеранбог 85 метр. Тарекан цавала 164 амбог 600 метр. Санвуме дзян, анзреви и сториекра джереров. Бурташенин лечи джири амена барцир макардек на катлуме майсин, джан алман е фордарат андревнери шуджанум. Лечи он кирквате бурташен ашкелано цитарацкун, юраток флора е фауна унена лопатчаров. Лечи мотакайкун бунатлуме кармиш гуркум он кирквате базмати вендемик торчуннери тесакнеш. Лечи верчи шуджанум дарцеле сбоса шуджаин баваканин хайтни угутюн. Самсхе Джавахети клима Евролев Лернайнен. Айнхарус Дерабахайн за коммунацию базматив гетеров и влечеров. Зимбрана от Джермастичана ючнме минчев минус 15 минус 20 астичан Цельсиус. Искамбрана от Мичин Джермастичана чигеразанцум 20 астичан Цельсиуса.